Հանրապետությունում մեկնարկած վարժական հավաքների շրջանակում պահեստազորային անձնակազմերից մեկն այս օրերին պարապմունքներ է իրականացնում զորամասի ենթակայության ներքո գտնվող տարածքում բացազատված առանձին ուսումնական կետերում հարստացնում գիտելիքները։ Որոշ մարդկանց մոտ կախված նրանից, որ նրանք պահեստազորում գտնվել են այլ ծառայության մեջ, որոշների մոտ որպես այդպիսի նորություններ, որոշների մոտ կրկնություններ, որովհետև տարիքային սահմանափակումը մոտ բավականին մեծ էր, տարիքային տարբերությունները, ոմանք 90-ականներից այս կողմ զենք չէին տեսել, նրանք շատ մեծ հաջողությամբ հետաքրքրությամբ ուսումնասիրում էին, վերհիշում էին, ոմանք էլ նոր ավարտելով ծառայությունը ևս մեկ անգամ կրկնություններ, որպեսզի ևս մեկ անգամ թարմացնեն իրենց գիտելիքները հրաձգային զենքերի վերաբերյալ, մարտավարատեխնիկա, տակտիկա-տեխնիկական տվյալների վերաբերյալ, ինչպես նաև հետագայում արդեն առօրյա մարտական պատրաստության պարամունքներին և մարտական հերթապահության նախապատրաստման շրջան։ Իրականացվող վարժանքների մասնակիցները վստահեցնում են, որ առավել բարձր գիտակցությամբ ու մեծ պատասխանատվությամբ են մասնակցում հավաքին, փորձում վերհիշել ու թարմացնել գիտելիքները, սովորել նորը։ Այստեղ չկա իմ և քո, այստեղ կա մեկ ազգ, մեկ հայրենիք, մեկ ընտանիք, գուցե նաև մեկ պետություն գաղափարը, հենց այդ կոնցեպտի մեջ մենք պետք է կարողանանք բոլորս մեր փոքրիկ լուման ունենալ հայրենիքի պաշտպանության գործում։ Պահեստազորայինների շարքերում ամենատարբեր սոցիալական խմբերի ներկայացուցիչներ են տարբեր խառնվածքի մասնակցությունների ու հետաքրքրությունների տերմարդիկ, որոնց միավորում է անհրաժեշտության դեպքում հայրենիքի պաշտպանության գործին պատվով իրենց ներդրում ունենալու պատրաստակամությունը։ Քաղաքացիական կյանքում մանկավարժում զբաղվում եմ մանկավարժությամբ, նախորդ տարի սեպտեմբերի 1-ից աշխատում եմ Արադ քաղաքի Թիվ 4 հիմնական դպրոցում որպես ուսուցչի օգնական, բայց ժամանակ առ ժամանակ դասավանդում եմ հայոց պատմություն, հաշվի առնելով, որ իմ երկրորդ մասնագիտությունը հենց հայոց պատմության մասնագետ լինելն է։ Առաջին մասնագիտության բանասեր եմ, հայոց լեզվի և գրականության բանասիրության ֆակուլտետն եմ ավարտել, համալսարանի երկրորդ մասնագիտության պատմության ֆակուլտետը։ Պահեստազորի մայոր, հանդիսանում եմ գումարտակ կերամանտարի բարոյական ապահովման գծով տեղակալը։ Ցանկացած հայ տղամարդ պարտավոր է ցանկացած ժամանակ, կախված նրանից ինքը գտնվում է պահեստազորում թե ծառայության մեջ, միշտ զգոն լինել, միշտ պատրաստ լինել մեր հայրենիքի սուրբ պաշտպանության գործին ամուր լինել։ Վստահեցնում են, որ մարդ վարելու հմտություններին հնարավորության դեպքում գերազանց տիրապետելը առաջին հերթին ինքդ քեզ հարազատներիդ ու ընտանիքիդ պաշտպանելու անհրաժեշտությունից բխող ընկալում պետք է լինի մեր երկրում ապրող յուրաքանչյուր քաղաքացու համար։ Բոլորը միասնաբար եկել են նույն մտքով, որ պետք է բոլորս գանք, պատրաստվենք, այլ հավաքները շարունակական լինեն ու բոլորին հաճելի էր, այսպես ասած հաճելի է, որտեղ միանգամից քաղաքացիականից շատ հեշտ ընդգրկվեցին զինվորական ծառայությանը ու բոլորը բոլորի համար են այստեղ պարապմունքներն ասկացնում, ոչ թե սեփական եսն են առաջնադասում, այլ բոլորի համար։ Գնահատականը կտա բնականաբար մեր պատրաստվածությունը, երբ որ մեզ արդեն 9-10 օրից 8 օրից կտանեն մարտական հերթապահության, այնտեղ արդեն մեր հրամանատարները վերջում իրենց գնահատականը կտան, ըստ դրա նաև կստացվի, որ իրենք գնահատեցին եւ իրենց աշխատանքը եւ նաեւ մեր սովորած լինելու արդյունք որակը։ Առաջիկա օրերին արդեն հենց նրանց կվստահվի պետական սահմանի որոշակի հատվածի պահպանությունը, ինչը հնարավորություն կտա իրական պայմաններում գնահատելու ստացած գիտելիքի արդյունավետության մակարդակը, անձամբ քննելու սեփական հմտությունների կիրառելիության աստիճանը և անհրաժեշտության դեպքում տեղում շտկելու բաց թողումներն ու թերացումները։ Նաիրա Համբարձումյան, Ռազմիկ Տիգրանյան, Զինուժ։